Ես կարճ կլինեմ, էլի միանում եմ իմ մարտական ընկերների նախաձեռնությանը, ունեմ վաստակ ռազմական գործողությունների ժամանակ, այսօր հանձնում եմ, մինչև այն պահը կարծում եմ, երբ արժանի կլինենք, այսինքն կազատագրենք մեր երկիրը, մենք սահմանն ենք պաշտպանում, պարզվեց թուրքը երկրի ներսում է և երկրի սրտում է նստած, չնայած շուտ էր պարզվել, շատերի համար նոր պարզվեց։ Հիմա կհանձնենք մինչև այն պահը, երբ որ կազատագրենք մեր երկիրը և հետո կարժանանանք այս վաստակներին։ Այսքան Արման Մխիթարյան, Գարեգին Նժդեհ մեդալն է, մասնակցել եմ, Եղնիկներում ենք եղել, եղել ենք և հետախույզ, և գրոհային ենք եղել, այսինքն որտեղ մեր կարիքն ա եղել, չենք զլացել, մասնակցել ենք, այդպես։ Որ Աստված մեր հասցրին, բոլորը նորից կգնան, որովհետև անընդհատ ասում են, որ մենք կարծես թե այսպես է, զենքերը վայր դրած վիճակում ենք, մեր հանրությունը պատրաստ չի, եթե Աստված մեր հասցրին ինչ-որ բան լինի։ Տեսեք, բնականաբար, եթե խնդիր կա քո հարազատներին, քո ազգակիցներին պաշտպանելու, պետք է այդ խնդիրը լուծես։ Այլ հարց է, որ գիտակցում ես, որ թշնամին և թիկունքում է, և առջևում է, և ամենուր է։ Սա այլ խնդիր է, բայց եթե վտանգ կա, իհարկե պետք է պաշտպանես։ Թեկուզ գիտակցելով, որ շանսերը շատ չնչին են։ Ոչ թե նրա համար, որ մենք ենք թույլ, այլ նրա համար, որ ցանկացած պահի, ցանկացած կետից կարող է խնդիր ծագի։ Այսպես։ Տղաների խոսքը այսքանով։